Ողջույն հարգելի հետևորդներ, այսօր համեղ ավանդական բազուկով և գազարով աղցան ենք պատրաստելու։ Մինչ այդ առաջարկում եմ բաժանորդագրվել իմ նորաբաց Մասիսի և Սիսի արկածները YouTube անալիքին, որը ոչ միայն ձեր, այլ նաև ձեր երեխաների համար է։ Ալիքը երկու հայ մանուկների մասին է, որոնք ընկերություն են անում և ներկայանում են զանազան պատմություններով։ Նորաբաց ալիքի հղումը դուք կգտնեք մեկնաբանությունների բաժնում։ Ես ձեզ սպասում եմ։ Իսկ մենք առաջնահերթ քերիչով անցկացնենք եփված բազուկը։ Նույն գործողությունը կատարենք նաև եփված գազարի հետ։ Քերված մթերքը ավելացնում ենք հավսեի մեջ։ Թարմ համեմը կտրատելու ենք մանր և ավելացնելու ենք մնացած բաղադրիչները։ Մեկ ատամիկ սխտորը կմարացնենք հատուկ քերիչով կամ դարակի միջոցով։ Մեզ մնացել է այս ամենին ավելացնել 4-5 ճաշի գտել սովորական թթվասեր և համեմունքներ, խմելի սունելի, համեմի աղացած սերմ և սովորական աղ։ Հիմա լավ խառնենք և կմատուցենք, ըստ անհրաժեշտության կավելացնենք էլի աղ։ Դե ինչ, այսօրվա համար նախատեսել է այսքանը, մինչ նոր համեղ հանդիպում։